Բարի գալուստ Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ պաշտպանության նախկին փոխնախարար Գաբրիել Բալայան։ Բարձր պարոն Բալայան, շնորհակալ եմ հնարավորություն ունենալու համար։ Պարոն Բալայան, դուք տևական ժամանակ ձեր հրաժարականից հետո, պաշտպանությունից հետո հարցազրույցներ չեք տվել, դրա համար հարցեր կան, որոնք կարող են ինչ-որ առումով հին լինել, բայց հնացած հաստատ չեն, և դրա համար մի փոքր հերվից կգամ մեր հարցազրույցը կառուցելիս։ Տեսեք, երբ դուք պաշտպանության փոխնախարար էիք, 2020 թվականի ամռանն էր, եթե չեմ սխալվում, ներկայացրեցիք աշխարազորի մասին օրինագիծը, և բավական աժիոտաժ առաջացրեց այդ ժամանակ օրինագիծը, բայց մամուլի ասուլիսի ժամանակ, երբ դուք ներկայացնում եք այդ օրինագիծը, ես ձեզ հարց ուղեցի այն ժամանակ, ասացի, տարիներ ի վեր պարբերաբար հանրության ասվել է, որ բանակը լուծում է իր առջև դրված խնդիրները, և հավելյալ ուժեր բանակին պետք չեն։ Բայց հիմա ձևավորվում է մի կառույց կամ ուժ, որը մինչև 100,000 էիք այն ժամանակ ասում, հա, որ պետք է նման, այսպես ասած, մարտունակ ինչ-որ խմբեր լինեն, որոնք անհրաժեշտության դեպքում որոշակի հարցեր պետք է լուծեն։ Ես հարցրեցի, ինչու է գնում այդ ճանապարով, ինչ է փոխվել տարածաշրջանում այս ընթացքում, դուք ասացիք, ահագին բան է փոխվել, դրա համար գնում են։ Պատերազմին էիք պատրաստվում այդ ժամանակ։ Գիտեիք, որ դա տեղի է ունենալու։ Ես չեմ կարող չթաքցնել, որովհետև գիտեք, դուք ասացիք, երբ ա եղել է դա, սեպտեմբերին ա եղել։ Չէ, ամռանն էր դա։ Ամռանն էր, նայեք, հիմա ամռանը արդեն իսկ որոշակի լարվածություն գոյություն ուներ, եթե հիշում եք, որտեղ այդ հուլիսյան դեպքերը, հա, Տավուշի, արդեն չեմ հիշում, երևի թե ամառվա սկզբին ա եղել է դա։ Այո, մինչև հուլիսյան դեպքերն էր, եթե չեմ սխալվում։ Այո, որոշակի առումով լարվածությունը աճում էր և տարածաշրջանում էր աճում, և Թուրքիան երկրավածությունն էր աճում այդ ամեն ինչի մեջ, բացի դրանից նաև խնդիր կար կանոնակարգելու բոլոր այն հարցերը, որոնք իրականում առաջանում էին կապված բանակին աջակցության հետ կապված։ Մասնավորապես, տեսեք, մենք ունենք հնուց ի վեր երկրապահ կամավորականների միությունը, մենք ունենք մի քանի նմանատիպ այլ կառույցներ, որտեղ ազատամարտիկներն էին համախմբված այդ կառույցների ներքո, և բոլորից որոշակի խնդրակներ կար և աջակցելու, և նրանք իհարկե որոշակի առումով փորձում են իրենց փորձը բանակի հետ կիսվելուն ուղված առաջարկել բանակին, և ես պետք է ասեմ, որ այն ժամանակ բավական ակտիվ էր գնում այդ աշխատանքները նաև զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից, որպեսզի մենք արդեն կարողանանք բյուջեով համեմատ գումար նախատեսել, այդ բոլոր զորավարժությունները կազմակերպել, հավաքները կազմակերպել, և հիմնական խնդիրը նաև գալիս էր հենց տեղի բնակչությունից, հիմնական առաջարկները, որովհետև տեսեք, աշխարազորի սկզբունքը դրված էր տեղի բնակչության վրա, այսինքն, որպիսի քաղաքացիները, որոնք ապրում էին այդ բնակավայրում, հնարավորություն ունենան անցնելու այնպիսի training bar-ը, չգիտեմ ճիշտ ասեմ, վերապատրաստում անցնել, այնպիսի փորձառություն ձեռք բերեին, որը նրանց հնարավորություն կտար, որպես այդպիսին անհրաժեշտության պարագայում կատարելու որոշակի ֆունկցիաներ, սկսած մարտական գործողությունների մասնակցությունից, շարունակելով քաղաքացիական պաշտպանությամբ, համապատասխան պարեկային ուրեմն պահակություն անելու, և բոլոր այն խնդիրները, որոնք այդ ժամանակ կառաջանային, և զինված ուժերի ստորաբաժանման համապատասխան հրամանատարը կհամաներ, որ կարող են լուծվել այդ պահեստազորայինների, այսպես ասած, պահեստազորայիններ մի քիչ երևի սխալ կլինի նրանց անվանել, աշխարազորի հետ կապված, որոնք համապատասխան արդեն փորձառություն կունենային։ Իմիջիայլոց դա չէր սահմանափակվում, պետք է ասեմ, տարիքային առումով, սահմանափակում են այդքան խիստ չէին, ինչքան պահեստազորում հաշվառված քաղաքացիների մասով։ Այսինքն, այն ժամանակ կար, եթե չեմ սխալվում, նաև այդ նախաձեռնության մեջ որոշակի կետ, որ փոխմարզպետները պետք է նշանակվեին հենց աշխարազորայիններին կառավարելու տեսանկյունից ներգրավված մարդիկ։ Այո, դա օրենքով նախատեսվեց, բոլոր մարզպետարաններում բացվեցին համապատասխան հաստիքներ փոխմարզպետի, և այդ հաստիքի միակ խնդիրը նաև այն հարցը չէր, որ աշխարազորայիններին կանոնակարգելը կարողանան, բայց հիմնականում նաև նրանք նախկին զինվորականներ էին, մեծամասնությունը ուրեմն գեներալի կոչում ունեցող, և խնդիրը այստեղ
դրվեց հետևյալի ուղղությունը դրվեց հետևյալի վրա, որտեվ մենք ունենք նաև մարզպետների վրա դրված է քաղաքացիական պաշտպանության կազմակերպումը որպես ազգին, այսինքն գաղափար այն է, որ նրանք նաև ներգրավեն անմիջականորեն որպես նախկին զինվորականներ համապատասխան փորձառություն ունեցող քաղաքացիական պաշտպանության կազմակերպման հետ կապված, այսինքն քաղաքացի մարզպետի եւ զինվորականների միջև որոշակի առումով ունենան այսպես ասած կապ հաստատող ուղղություն, իհարկե քաղաքացիական պաշտպանության առաջնահերթությունը արտակարգ իրավիճակների նախարարությունն է որպես լիազոր մամուլին, բայց ելի համագործակցությունը որպես այդպեսին պետք է գաղափարը այսինքն սպասում էիք պատերազմական գործողությունների, բայց սպասում էիք որ այդքան շուտ կլինի։ Տեսեք, մենք որովիցե դեպքում երբևիցե չենք ասել, որ մենք պատերազմի չենք սպասում։ Ես խնդրում սա արձանագրել, այսինքն վերջի համընդհանրապես 25 տարվա ընթացքում չէ, կարող եք միշտ մշտապես ասել, որ սպասում ենք, բայց դու ակտիվ նախապատրաստվել իմանալով որ տեսեք, որոշակի դեպքում անգամ բան է բացահայտվել, ճիշտ ասած, անգամ բան է բացահայտվել, որ չի լինի անգամ շղթել դա, որ այո, որոշակի ազդակներ կային, որ նախապատրաստվում է, այսինքն էլի ես չեմ կարող ամբողջությամբ բացահայտել այն տեղեկատվությունը, որ ես այն ժամանակ տիրապետել եմ, բայց այո, որոշակի նախադրյալներ կային կարծելու, որ մարտական գործողություններ կարող են սկսվել։ Ամեն դեպքում այդ համակարգը կարելի ասել չաշխատեց, այդ համակարգը չհասցրեց նաև ինչպես բանակում են սիրում ասել, բացազատվել, ստեղծվել, ձևավորվել, չի ասել։ Այո, որովհետև կներեք, որ ընդհատում եմ, բայց տեսեք, այստեղ մի խնդիր կա, որ դուք ասում եք ամառը օրենքը ընդունվեց, եթե հիշում եք, ինքը վերջնական տարբերակով հենց աշնան ընդունվեց պատերազմի ժամանակ, հա, այսինքն ինքը նաև իրավական հիմքեր չուներ այդ ժամանակ ձևավորվելու, իրավական հիմքեր չուներ ձևավորելու, ինչպես նաև այն ռեսուրսային առումով, որը նախատեսված էր հաջորդիվ ներդնելու այդ ռեսուրսը, որպեսզի ստեղծվի աշխարազորը եւ համապատասխան փորձառություն ձեռք բերի, ինչպես քննարկեցինք, այդ ժամանակ դեռ առկա չէր։ Այդ օրենքի հետ, եթե հիմա նայում եք, հա, ինչ է տեղի ունենում, ինքը աշխատում է, չի աշխատում, որովհետեւ հիմա ընդհանրացած նախաձեռնություններ կան, որ բնակչությանը զենքի տիրապետելու հետ կապված որոշակի օրենսդրական նախաձեռնություններ են առաջ քաշվում, որ մարդկանց ավելի հասանելի դառնա որոշակի իարքի քննություններ հանձնելուց հետո զենքը, տվյալ դեպքում ոչ միայն այսպես ասած որսորդական զենքը, հա, այլ մարդական զենքը նկատի ունեք, թե քաղաքացիական զենքը, որովհետև որոշակի նախաձեռնություններ կա, որոնք ես ծանոթ եմ, համեմատած նրանք խոսում են նաև կոմերցիոն զենքի մասին, այսինքն խնդիր է դրված մոտավորապես ազատականացնել զենքի ձեռքբերումը այն պայմանները, որ այսօր կան Հայաստանի Հանրապետության համաձայն դաստում է խիստ օրենսդրական կարգավորումներ ունեցող երկրների շարքին, եւ ես կարծում եմ, որ որոշակի նախաձեռնությունները նաև կարելի է դիտարկել նաև այդ զենքի ձեռքբերումը ազատականացնելու։ Այո, այո, ես նկատի ունեմ, սա այդ ձեր նախաձեռնության այսպես տրամաբանական շարունակությունն է, թե սա գալիս է փոխելու, փոխարինելու ձեր աշխարազորի նախաձեռնությունը։ Ես չեմ կարծում, որ այն օրենսդրական փաթեթը, որը հիմա դրված է, որի մասին ես խոսում եմ, ընդհանրապես կապ ունի աշխարազորի հետ իրականում, որտեվ աշխարազորի հետ կապ կունենա, աշխարազորին մենք այն ժամանակ հիշում եք, նաև ես եթե չեմ սխալվում, այդ հարցն չէ, բայց արդյոք մենք կարող ենք տեսնել փողոցում շրջող քաղաքացիներ զինված, ինչին ես պատասխանեցի, որ ոչ, որովհետև դա հաշվեցուցակային զենքեր են լինելու, եւ քաղաքացին, որ համապատասխան այդ վերապատրաստումը անցել է, ինքը իմանալու է, թե եթե հայտարարվեց ռազմական դրություն, արտակարգ իրավիճակ, պատերազմ հայտարարվեց, որտեղից որ ժամին պետք է գնա այդ զենքը ստանա, եւ տունը տանը պահելու մասին այն ժամանակ խոսակցություն չկար զենքը։ Չնայած ես ձեզ ասեմ, որ որոշակի դեպքերում կարելի է նաև քննարկել այդ հարցը, որ սահմանամերձ գյուղերում այդ որոշակի քանակությամբ համապատասխան, բայց ոչ թե կենտրոնացված, հա, ես կենտրոնացվածի մասին, որ ինչ-որ մեկի բնակարանում կենտրոնացված զենք պահվի, մարդիկ ունենան։ Շատ լավ, հիմա պատերազմից հետո շատ է խոսում նրա մասին, որ բանակում պետք է բարեփոխումներ իրականացվեն,
ca naiv nahazernuțiun, bașmanțian naharuțian, cohomiți haiți, car chem așa că vedi, iar că șatereste iac cen, cam șat că cer nente iac te inci masine, hoski ce grevați ai haiți, car cum. Păi ți-am mai îndepcum mic haniban, căți cătuș, te e cați ban, dramasin haitar arvele, hait novele. Ai nevoș, petuțiunea, cam care vor sunt nahate, sunt mai cărceatel. Vrem în partea din vora când țara Rusia jamchete, mice mai cu chestarii. Nahate sume tva cazme cărceate, e va asnel profesional banache, ai spus asați. Ev, ghahavul ștabi petă, petche, linii, pașmunțean, naharării, tehacale. Ai singă ne sarmov, ghahavul ștabi carte este drvume, pașmunțean, naharăruțean, verea scăuțean, cam, ai spus ugih, azdețean, nerco. Ձեր կարծիքը այս հայտարարված ուրեմն թեզերի հետ կապված բարեփոխումների։ Շնորհակալություն, բավական լավ հարցեր եք, դուք հետո ինձ հիշացրեք, հա, եթե ես չհիշեմ, ես հետ վերջի հարցից կամ, ուրեմն իսկ որտեղ է գրված, որ գլխավոր շտաբը պաշտպանության նախարարության ուղղակի ենթակայության տակ չէ։ Վերցնենք սահմանության 155 հոդվածը, այնտեղ էլ է գրված, որ պաշտպանության նախարարը ենթական է։ Եվ ուզում եմ բառացի մեջ բերել 155-րդ հոդվածը, որտեղ ասում է, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը զինված ուժերի զինվորական ամենաբարձր պաշտոնյան է։ Ինչ է ինքը ենթադրում, որ պաշտպանության նախարարը, փոխնախարարները, որպես քաղաքական պաշտոնյաներ, նրանից բարձր են։ Ստեղ խնդիրը, որ հիմա օրենքը փորձում է, օրենքը առաջարկվել է, հա, որպեսի փոխվի, ստեղ իմ համար, եթե օրենքը, ուրեմն նախագիծը գրողները, կարծում եմ հաշվի են առա և հիմնավորումները կբերեն ազգային ժողովում, 14 հոդվածը սահմանադրության ուղղակի ասել, որ զինված ուժերը քաղաքական հարցերում պահպանում են չեզոքություն։ Եթե մենք քաղաքական պաշտոնի, որը ուղղակիորեն սահմանության պետական կառավարման մարմինների մասին օրենսդրությամբ ուղղակիորեն սահմանված է, որ փոխնախարարի պաշտոնը դա քաղաքական պաշտոն է, որը ինքնուրույն պատասխանատվություն է կրում իր կայացված որոշումների համար։ Մենք ոնց ենք դա համադրում, առաջին հարցը այստեղ է առաջանում։ Ամեն դեպքում ես ասում եմ, միգուցե հիմնավորումները կբերեն ազգային ժողովում լսումների ժամանակ, ամեն դեպքում հիմա ես այդ հարցերն եմ բարձրացնում, այսինքն ինչպես է ստացվում, այն որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եղել է միշտ պաշտպանության նախարարի ենթակա, դա այդ ոչ մի բան չի փոխվել։ Բայց ոչ մի բան չի փոխվել։ Սահմանադրությունում մեկ մի բան էր գրված, ներողություն, պարոն Բալայան, բայց իրականությունը մեր մոտ կարծես այլ էր, այն իմաստով, որ ԳՇՊ-ի նշանակում էր երկրի ղեկավարը, պաշտպանության նախարարին եւս, ԳՇՊ-ը եւ պաշտպանության նախարարը ուղի ենթարկվում էին երկրի ղեկավարին, եւ ես հիշում եմ պարոն Դավիթ մեր իրողությունները ես ասում, եւ ես հիշում եմ պարոն Դավիթ Տոնոյանի հարցազրույցի պատերազմից հետո, որտեղ ինքը ասաց, որ այդ հիերարխիայում պաշտպանության նախարարը իր տեղը չէր գտնում։ Ասեմ ձեզ, հիմա ես ավելի մանրամասն եմ, հա, այդ խնդիրը։ Իրականում տեսեք, երկրի ղեկավարը կարող է դառնալ գերագույն համատար միայն այն դեպքում, եթե հայտարարվում է պատերազմ։ Այսինքն մենք ունենք երկու տարբեր ինստիտուտ, դա ռազմական դրության հայտարարումն է, որտեղ պաշտպանության նախարարը մնում է որպես ղեկավար եւ զինված ուժերի փաստացի հրամանատար, քաղաքացիական հրամանատար։ Նաեւ գոյություն ունի այսպիսի հոդված 16-18-րդ հոդվածում է պաշտպանության մասին օրենքի, որտեղ ասում անգամ պատերազմի դեպքում, երբ որ վարչապետը դառնում է գերագույն հրամանատար, որովից է ձևով պաշտպանության նախարարի լիազորությունները ղեկավարելու զինված ուժերը չի նսեմացվում այն հարցերում, որոնք վերապահված չեն վարչապետին։ Հիմա թե որ օրենսդրական ակտն է վարչապետին վերապահում այդ ուրեմն լիազորությունները, կարելի է միայն ենթադրել, ինչ վերաբերվում է գլխավոր շտաբի պետի նշանակումը, դա կարգավորված է սահմանադրությամբ, ոչ միայն գլխավոր շտաբի պետին է նշանակում երկրի ղեկավարը, նախագահան, հա, ղեկավար որպես այդպեսով չեմ կարող այսօր նախագահին ասել, ղեկավարը վարչապետն է, երկրի գլուխը կարող ենք ասել, հա, բայց եկեք հաշվի առնենք մի sense parts հանգամանք, սահմանությունը ուղղակի ասում է, որ բոլոր բարձրագույն սպայական հրամանատարական պաշտոններն են նշանակում երկրի նախագահը, այսինքն
Եկեք վերցնենք, հա, ազգային անվտանգություն, ոստիկանություն, հրամանատարական պաշտոններ, հա, խիստ տարբերություն կա, որտեվ կան գեներալական պաշտոններ, որոնք հրամանատարական պաշտոններ չեն։ Օրինակ, պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետը, գեներալ գնդապետի պաշտոնը, բայց հրամանատարական պաշտոն չէ եւ նշանակում է պաշտպանության նախարարը, որ ոչ միայն ներեգություն, ոչ միայն վարչապետը չի նշանակում, այլ եւ նշանակում է պաշտպանության նախարարը։ Հիմա այս պարագայում այո, ես ձեզ ավելին ասեմ, գործող օրենսդրությամբ բոլոր նախարարությունների կանոնադրությունները հաստատում է վարչապետը, միանձնյա հաստատում է վարչապետը, հա, գործող օրենսդրությամբ զինված ուժերի գլխավոր շտաբը ուղղակիորեն գրված է որպես պաշտպանության նախարարության ենթակա մարմին, սակայն նույն պաշտպանության մասին օրենքով ուղղակիորեն ամրագրված է, որ գլխավոր շտաբի կառավարությունը հաստատվում է կառավարության որոշմամբ։ Այդ դեպքում, եթե այդքան ամեն ինչ լավ է, այդ դեպքում ինչու՞ պարոն Տոնոյանը ասում էր հետևյալը, որ այդ հիերարխիայում պաշտպանության նախարարը իր տեղը չէր գտնում։ Տեսեք, որովհետև արտակարգ իրավիճակ էր իրականում, ես չեմ կարող ասել պարոն Տոնոյանի հիմնավորումները, որոնք են եղել, չեմ ցանկանա դրանք մեկնաբանել իհարկե, բայց որոշակի առումով փաստացի տեղի էր ունենում մի գործընթաց, որը երբևիցե տեղի չի ունեցել Հայաստանում։ Այսինքն առաջին անգամ էր, երբ որ Հայաստանը նախագահական համակարգից, հա, անցել էր որպես այդպիսին վարչապետական համակարգի, պարլամենտական կամ համակարգի, եւ փաստացի սահմանությամբ ամրագրված չէր ով է գերագույն հրամանատարը, այստեղ էր խնդիրը։ Այն ժամանակ 15 թվականին, եթե դուք իմ հարցազրույցները նայեք, եւ ես առիթ եմ ունեցել նաեւ այն ժամանակվա հանրապետության նախագահի հետ այս հարցը քննարկելու անձամբ, թե ոնց է լինելու խնդիրը պատերազմի ռազմական դրության ժամանակ, երբ պատերազմ հայտարարված չէ, անձամբ քննարկել եմ այս հարցը այն ժամանակ։ Եվ ստացվեց այն, ես չեմ ուզում իր պատասխանում, որովհետև առանձնազրույց է եղել, բայց ստացվեց այն, ինչ որ մենք ունեցանք։ Ստացվեց այն, ինչին ես ընդդիմանում էի, որ հիմա նայեք 15 թվականի մինչև սահմանության ընդդումը իմ հարցազրույցները, դուք կտեսնեք, այնտեղ ես մի քանի անգամ անդրադարձել եմ, որ ոնց է լինելու զինված ուժերի ղեկավարումը։ Այսինքն զինված ուժերի ղեկավարման միջոցով մենք լուրջ քննիքներ ունեցանք։ Մի անգամ նաև նախագահի հետ այն ժամանակ սա կարող է մեջբերել, որտեղ մոտավորապես մի 30-40 հոգի ներկա էր այդ խոսակցությանը, այսինքն առանձնազրույց չի եղել, երբ որ այս հարցը նույնպես ուղղեցի, ստացածի պատասխան, որ չի կարող զինված ուժերի գլխավոր շտաբի պետը պարլամենտական հանրապետությունում անգամ ենթակա լինել խորհրդարանին, որովհետև իր ամբողջ գործերը թողած պետքա թղթապանակը թևի տակ ազգային ժողով ման գա։ Հա, մի 30-40 հոգի էս պատասխանը լսել է, նու ես այն ժամանակ, քանի որ նաև Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարար էր հետևական ժամանակ, իրանից լավ, որովիցե մեկը ինձ չի թվում, որ հասկանում էր խնդիրը, ասեմ ձեզ։ Բայց բոլոր դեպքերում ինձ թվում է այն մարդիկ, որոնք որ չէին հասկանում այդ զինված ուժերի ղեկավարումը, ղեկավարման առանձնահատկությունները, կարողացան նախագահին համոզել, որպեսզի մենք ունենանք այն տեքստը սահմանության մեջ, որը այսօր ունենք։ Ինչքան էլ մենք փորձեցինք ընդդիմանանք այդ տեքստին, դուք ձեզ համար վերջ։ Ես հիշում եմ ամեն ստորակետը, այն ժամանակ ոնց է բանակցվել այդ 155 հոդվածի, ամեն ստորակետը հիշում եմ։ Դուք ձեզ համար գտել եք հարցի պատասխանը, ինչու պարտվեցինք պատերազմում եւ այսքան դաժան պարտվեցինք։ Գիտեք ինչ, եւ այո, եւ ոչ, որովհետեւ ակնկալիքները մեր միանշանակ շատ ավելին էին։ Ես չեմ ուզում հիմա խոսել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառների մասին, որովհետև դրանք այնքան բազմաթիվ են, այն որ, չգիտեմ, շատ է քննարկվում, ինչ որ նախադրաններ կան, մենք արդեն պարտված էինք, ծախեցին եւ այլն, ես ոչ մի բանի չեմ հավատում, որովհետև ինքս անմիջական մասնակից եմ եղել բոլոր գործընթացներին, հա, առաջին օրվանից սկսած։ Բոլոր գործընթացներին անմիջականորեն մասնակից եմ եղել եւ նման դեպք, որ մենք արդեն ի սկզբանե պարտված էինք, չգիտեմ,
բոլորը վաճառել էին արդեն եւ այլն, կազմակերպում էին զորքերի փախուստը եւ այլն, այդպիսի բան գոյություն չի ունեցել, ես ենի առիթը պետք է օգտագործեմ, քանի որ ինչպես նշեցիք, տևական երկրի թե արդեն գրեթե 2 տարի հարցազրույց չեմ տվել ու դա դիտմամբ ոչ որևիցե հրավեր չեմ ընդունել հարցազրույցի, ես էլի պետք է ասեմ, որ բանակը արեց ավելին, քան հնարավոր էր, բանակը զորա միավորումները արեցին ավելին, քան հնարավոր էր, ես չեմ ուզում, որպեսզի սա անկալվի, այսիմ հայտարարությունը անկալվի այնպես, որ որոշակի զորահրամանատարները, զինվորականները պատշաճ կատարեն, բոլորը կատարեն պատշաճ իրենց գործը, ոչ, միանշանակ, անձամբ ինքս եմ ականատես եղել այն հանցավոր անգործությանը կամ գործողություններին, որոնք եւ մեծ մասով այսօր քրական գործեր կա հարուցված, մեծ մասով քրական գործեր կան հարուցված, որտեղ անձամբ ականատես եմ եղել նաեւ այդ հանցավոր գործողություններին կամ անգործությանը, հազարից ավել քրական գործ, եթե չեմ սխալվում, այդպես այն ասում, նու հազարից ավել քրեական գործ երևի թե դասալիկության դեպքերով է, ոչ թե հրամանատարության կողմից կատարված որոշակի գործողության կամ անգործությունների, բայց կարծում եմ, որ այո, մինչև 100-ի հասնող նաև անձնական զինվորականներին անձնական մեղադրանքներ են առաջադրված։ Լավ, եթե բանակը արել է հնարավորը եւ անհնարինը, կամ ամեն հնարավորը, որպեսզի այս պատերազմում ունենանք գոնե դրական արդյունք, որտեղ էր հիմնական թերացումը, կառավարումներ թերացումը, ուժերի անհավասարակշ ուժերի գերակշռություններ Ադրբեջանի կողմից, ո՞րն էր հիմնական խնդիրը։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ այն ինֆորմացիան, որ ես տիրապետում եմ, դեռ այսօր ինքը ակտուալ չի բացահայտման համար, այսինքն օրենքով ես ուրեմն արգելք կա դրված եւ ես պատասխանության կենթարկվեմ, եթե ես այս ձեր հարցերին կամ ուղիղ պատասխաններ, բայց նորից եմ ասում, այս ձեր նախորդ հարցի պատասխանին, հնչեցրած հարցին իմ պատասխանի սկզբնամասը մերբերելով, որ ես չեմ ուզում քննարկել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառ, որտեղ եւ օբյեկտիվ պատճառներ կան եւ սուբյեկտիվ պատճառներ կան, իսկ այն ինֆորմացիան, որ ես տիրապետում եմ, լավ, այսպես հարցուղեմ, հնարավոր էր այնպես անել, որ չլիներ այսքան դաժան պարտությունը։ Նորից եմ ասում, ինքը եւ օբյեկտիվ պատճառներով հնարավոր էր, եւ սուբյեկտիվ պատճառներով հնարավոր էր, եւ օբյեկտիվ պատճառներով հնարավոր չէր, եւ սուբյեկտիվ պատճառներով հնարավոր չէր։ Ինքը մի հատ, գիտեք ինչ, այնքան դեպքեր են տեղի ունեցել, եւ արտաքին նախապայմաններ կային այս ամեն ինչի համար, եւ ներքին նախապայմաններ կային որոշակի առումով, հա, եւ ընդհանրապես ասենք, ես եթե չեմ սխալվում, մի քանի հարցազրույցներ եղել են շարքով, այդ պահեստազորի ներգրավման հետ կապված որոշակի խնդիրներ առաջացան այդ ժամանակ, երի քննարկումներ են եղել նույն պաշտպանության նախարարի, վարչապետի հետ, գլխավոր շտաբի պետի հետ, որ ես ցավոք չեմ կարող բացահայտել այդ քննարկումների էությունը, բայց նրանք բացահայտել են, գլխավոր շտաբի պետը ասում է, որ ես ասել եմ պետք է դադարեցնել պատերազմը, հակառակ կողմից ասում են, որ հակառակն է, ես իրավաբան լինելով ձեռնպահ եմ մնում մեկնաբանություններից, որտեվ գտնում եմ, որ եթե այդ պետական կամ ծառայական գաղտնիքի կրողը ինքը որոշում, որ ինքը կարող է բացահայտել եւ հետո պատասխանը ենթարկվել, դա միգուցե կարող է իր համար հիմնավոր է, ես գտնում եմ, որ ես այսօր այդ գաղտնիքի կրողն եմ եւ դեռ չեմ կարող բացահայտել այդ գաղտնիքները, ցավոք։ Լավ, վերադառնալով ռեֆորմներին, տեսեք, մենք խոսեցինք միայն գլխավոր շտաբի պետը, պետին տեղական նշանակելու չնշանակելու այդ օրենսդրական նախաձեռնության մասին, բայց այստեղ կան նաև այլ նախաձեռնություններ, այսինքն այլ ուղղություններ, որոնց մասին հայտարարվեց, դա բանակի թվակազմի կրճատումն էր, դա ծառայության ժամկետի կրճատումն է եւ նաեւ ինչ որ առումով բանակը եւ սահմանապահ ուժերի տարանջատումն է, լինելու են հատուկ սահմանապահ ուժեր ԱԱՀ-ի ղեկավարության ներքո, այո, բայց ասվում է հետեւյալը, բանակը պետք է դիսլոկացվի իր տեղում եւ զբաղվի իր գործերով, իսկ սահմանը պետք է պաշտպանեն սահմանը ամբողջությամբ, սահմանապահ ուժերը միայն։ Շատ ճիշտ մոտեցումա, միանշանակ ճիշտ մոտեցումա, դա նորություն չի, ամբողջ աշխարհում այդպես է, ամբողջ աշխարհում այդպես է, եթե դե ունես նորմալ հարևաններ։ Հիմա Վրաստանի հետո՞ւ է մեր սահմանը պաշտպանում, կամ Պարսկաստանի հետ,
որոնց հետ մենք մարդը ոչ մի խնդիր չունենք, դա ամբողջ աշխարհում է, այդպես էլ նորություն չի։ Այդ ինչ որ մենք եթե փորձում ենք որպես նորություն ներկայացնել, մի քիչ պետք է միջազգային փորձ ուսումնասիրի, որովհետև ամբողջ աշխարհում դա իհարկե շատ լավ կլինի, եթե Հայաստանը նորություն ունենա, բանակը կրճատի, բանակի թիվը կրճատի, որովհետև պատկերացրեք ինքը ահռելի ֆինանսական ծախսերի հետ է կապված։ Իհարկե շատ լավ կլինի։ Ես երկու ձեռքով կողմ եմ այդ նախաձեռնությանը։ Եթե մենք ունենանք համապատասխան նախապայմաններ բանակի թվաքանակը կրճատելու, իհարկե։ Եթե մարտական հերթապահությունը չիրականացվի, այսինքն դու ամեն րոպե չսպասես, որ թուրքը կարող է գա եւ մտնի եւ բարձունք զբաղեցնի եւ գա չոր ասի էսելա իմ հողը, միանշանակ այո, ճիշտ է։ Իսկ այս պայմաններում գնան դրան։ Նույնը եկեք վերցնենք, այսինքն սահմանապահ զորքերը պակաս մարտական գործողությունի մասնակցեցին, քանի զոհ ունեցան։ Այս վերջի ուրեմն պատերազմի ժամանակ իրենք են մասնակցում ես եւ մի մոռացեք որ պաշտպանության մասին օրենքով նրանք են զինվաճուրերի մաս համարում այլ զորքերի կարգավիճակով եւ իրենք եւ ոստիկանության ուրեմն զորքերը եւ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունը հա նրանք են բոլորը այլ զորքերը որոնք այդ պարագայում մտնում են զինվաճուրերի գլխավոր շտաբի հրամանատարության ներքո Եվ ես չեմ կարող ասել, բոլորը այդ ժամանակ, հավատացեք, բոլորը այդ ժամանակ իրենց կիրառման պլանով նախատեսված ուրեմն գործողությունների մասնակցություն ունեցել։ Ես հիշում եմ, ես երևի ամեն ժամյա կապի մեջ էի բոլորի հետ այդ ժամանակ։ Լավ, դուք ասում եք դա օրդինար, նորմալ պայմանների մասին, այո, բայց մենք հիմա նորմալ պայմաններում չենք։ Միանշանակ։ Այս պարագայում նման ռեֆորմ նախաձեռնելը ճիշտ է։ Գիտեք, ինչ միգուցե կա տեսլական, որ մենք ինքը ասեմ ձեզ, տեսլական ունենալը ոչ չի, ես միանշանակ դրական եմ դրան վերաբերվում եւ կարելի է ծրագիր ներկայացնել, հերանկարային ծրագիր ներկայացնել, երբ որ մենք ունենանք այդ նախապայմանները, երբ որ արկան են պայմանները, որ այլևս որովիցե խնդիր չենք ունենալու Թուրքի հետ, ուրեմն Ադրիստանի հետ խնդիր չենք ունենալու, այդ պարագայում միգուցե կարող ենք մտածել այդ պլանը կիրառության մեջ դնելու համար եւ ոչ չլինի որ մենք արդեն պատրաստված լինենք դրան։ Չէ, նրանք ասում են հենց սա այսպես ասած հաստատվեց, կիրառվելու է, այսինքն անկախ նրանից մենք ունենանք խաղաղություն, թե ինչ իրավիճակ, գնալու ենք այս ճանապարհով։ Դե ինչ ասեմ, ես այդ կարծիքին ծանոթ չեմ, որ միանգամից ուզում են ներդնել, բայց որպես հերանակար։ Չէ, գնալու են այս ճանապարհով, որպես հերանակարային ծրագիր, որպես հերանակարային ծրագիր, ես բավական դրական եմ վերաբերվում։ Շատ լավ։ Այն որ մենք Հայաստանը մինչև հիմա չունենք գլխավոր շտաբի պետ, դուք դրա հիմնավորումը, պատճառը, չգիտեմ, ինչ ասեմ, կարող եք դա բացատրել ինչ-որ մի ձև։ Մի փոքր քաղաքական հարց է դա, ես ուզեռնպահ եմ մնում, մասնագիտական դաշտից դուրս է։ Փորձեք մասնագիտականով բացատրել։ Լավ, միգուցե ռեֆորմների հետ է կապված, այսպես մեկնաբանեմ, այդ որ ուզում են ռեֆորմներ են անում բանակում, միգուցե դրա հետ է կապված։ Գլխավոր շտաբի պետը պետք է ռեֆորմները անողներից լինի։ Դե ժամանակավոր միգուցե մասնակից է մենք չի։ Պաշտպանատարը կարող է ռեֆորմ անել, նման պատասխանատվության տակ մտնել։ Դե ինչի՞ չէ, ինչի՞ չէ։ Միգուցե կարող է հել։ Դուք իսկապես կարծում եք, որ պատասխանը ցիկի մարդ։ Միգուցե կարող է հել, ես ճիշտ ասած, քանի որ հիմա ներգրավված չեմ կարող ասել։ Լավ, եւ վերջին հարցը կրթության բաղադրիչին վերաբերյալ բանակում, այս վերջերս դրա վերաբերյալ որոշակի որոշումներ կայացրեցին կառավարություն եւ կարեւորում են կրթության բաղադրիչի ուժեղացումը եւ սոցիալական բաղադրիչի ուժեղացումը, ասված հետեւյալը, որ նրանք ովքեր որոշում կկայացնեն ռազմական ինստիտուտը, այսպես ասած, հա, ռազմական բուհերը ավարտել եւ իրենց կարիերան տեսնել բանակում 20 տարվա ընթացքում կկնքեն համապատասխան պայմանագիր, կստանան տուն, հա, Երևանում եւ կարող են տնօրենել այդ տուն այնպես ինչպես ուզում են, բացի օտարելուց, մինչեւ իրենց ուրեմն պայմանագրի ժամկետի ավարտը։ Հենց ժամկետն ավարտեց, սեփականության իրավունքը ձեռք բերեն։ Սա որքանով ճիշտ որոշում է սոցիալական խնդիրները լուծելու տեսանկյունից բանակում սպաների եւ մյուս կողմից նաեւ խթանելու, որ մարդիկ գնան դեպի ուրեմն ռազմական կրթություն ստանալու ուղղությամբ։ Շատ լավ հարց է, նախ ուզում եմ սկսել սոցիալական կոմպոնենտից, հա, ես պետք է նաեւ
mi nășum anem vor pașnani gălxavoras caravaruțiune arăci caravaruțiune vor 6 miliardi chapov gumar hatcatseț petuțam partavoruțiunele malelu hamar aiskem du gitek vor minche Vigen Sarkisyani pașpanutyan nakharar darnale petuțune bolor zintsarog grete bolor zintsarognerin voronk hanpatasxan onezdakan karkhovnerin hanpatasxanumein petke bnakan hatcatsner ha yev petuțune mi mi 10 miliardi chap partker kutake, ha? Aisinkan arvum er ait tvum naev partker kain zohvats ev hashvandam zintsarayogneri entaniknerin apahovelu bnakaranov et karkhavorumneri het kapvas. Men gitenk vor tasnyak khryakan gorzerein harutsvel ait bnakaraneri bashman het kapvas yev ayn, bats Vigen Sarkisyani pashpanutyan nakharutyan yeghal zhamanak entumes nor orenk zimonakan tsarayutyan ev zintsaray karkhavichaki masin, yev vor asvets vor voch arten el բնականոն չեք տանու մենք արտոնյալ հիպոթեքային ուրեմն փաստացի 0% էր գալի այս առաջի ծրագիրը ես եմ կանոնակարգել եւ Փաշյանի կառավարությունը հատկացրեց 5 ու 7 միլիարդ դրամ եթե չեմ սխալվում որը ահռելի գումար է պարտքերը մարելու համար պարտքերը մարելու համար եւ այդ գործընթացը մենք սկսել ենք պատերազմը մենք մարզերը գրեթե վերջացրել ենք այն ժամանակ այդ հազուժումի նախագանել եմ ես եղել Եվ սա գոհունակությամբ պետք է ասեմ, որ գոնե մարզերի մասով, ինքը լուրջ ներդրում էր եւ տնտեսության մեջ, եւ պետական պարտավորությունների թեթեվացման համար, հա? Հիմա փաստորեն այս նոր օրենքով վերականգնվում է, պետական պարտավորությունը բնակարան հատկացնելու զինծառայողներին Այսինքն այն ինչ որ Վիգեն Սարգսյանի ժամանակ տեղի ունեցավ, այդ հարցը վերանում է եւ էլի պրոֆեսիոնալ զինվորականներին բնականոն է հատկացվում։ Բայց նաեւ կա այդ հնարավորությունը, եթե չեմ սխալվում, հիպոթեքով, Հա, բայց տեսեք, ինքը ես եթե ես հիմա չեմ տիրապետում կոնկրետ թվերին, բայց բողոքները ինձ ասում որ բանկերը այդքան էլ չեն համագործակցում, մի քանի բանկի հետ իմջելով մենք անձամբ հանդիպեցինք, խոսեցինք, պարոնեցինք, այդ ժամանակ հանդես մի քանի բանկեր սկսեցին համագործակցել եւ կենտրոնական բանկը բավական լուրջ ներդրում ունեցավ այդ ծրագիրը իրականացնելու հետ կապված։ Շատ լուրջ ներդրում ունեցավ կենտրոնական բանկը։ Այդ ծրագիրը եթե շարունակվի եւ այդ արտոնյալ վարկը տրվի, այնտեղ որովհետեւ պետությունը ելի ահռելի պարտավորություն ունի, ասած ես։ Տարեկան մոտավորապես չեմ ասում 1 միլիարդ դրամի չափով պետությունն է ներդնում այդ տոկոսները սուբսիդավորելու համար, հա, ինքը տոկոսով վարկեր, ցածր տոկոսով վարկեր, բայց պետությունը այն բանկն էլ, որը որ տոկոս պետք է տար, բանկին վճարվելիք տոկոսը պետությունը էլի սուբսիդավորում էր եւ այն ժամանակվա մեր հուշագրով ստորագրված մոտավորապես 0% են գալի դա։ Շատ լավ, գալով էս ծրագրին էս որ ինքը բավական դրական է, եթե պետությունը ունի այդ պարտավորությունը, այսինքն ինքը նայեք, բայց կրթության բաղադրի չէ, մենակ բնակարանային հարցով լուծելով չի։ Ինքը լուրջ խնդիր է, որպիսի ժամանակակից բանակային կրթություն տրվի։ Նայեք, մենք ինչ ենք սկսել իմիջիալոս ՆԱՏՕ-ի փորձագետների հորդորով, որոնց հետ ես աշխատում եմ սկսած 12 թվականից, երբ որ այն ժամանակ պաշտպանության նախարարի առաջ տեղակալ Դավիթ Տոնյանի օգնականն էի, 12 թվականից այդ խորհրդատուների հետ աշխատում ենք եւ ինչ էր տեղի ունենում, հա։ Մի քանի կոմպոնենտ կրթության մենք ստեղ ներդրեցինք։ Այսինքն անընդհատ այդ իրանք գալիս էին, արդյունքներն էին արձանագրում, նոր ծրագրեր էինք մշակում եւ ես կարծում եմ այսօրվա ժամանակակից բանակի համար շատ կարեւոր է կրթության կոմպոնենտները ստեղծելը։ Տեսեք, այսօր մենք ինչ խնդիր ունենք եւ որոշակի առումով կարողացանք ներդնել, որ ռազմական բուհերի շրջանավարտները ստանան եւ զինվորական եւ քաղաքացիական մասնագիտություն, որտեղ թոշակի անցնելուց հետո նրանք փաստացի անգործ էին մնում։ Ինչին, որովհետև ռազմական մասնագիտությունը այդքան էլ պահանջարկ չուներ, բացառությամբ մի քանի մասնագիտությունների, որոնք օրինակ կապի հետ էին կապված, թռչող ապարատների հետ էին կապված, հա, այն հիմնական, այսպես ասած, կորիզը փաստացի քաղաքացիական մասնագիտություն չուներ։ Եվ բավական երիտասարդ տարիքում զորացրվում են, այսինքն 20 տարի։ Այսինքն քիչ է մարդկանց ուղղորդել դեպի կրթություն, այլ պետք է գցան որակը բարձրացնել։ Այո, միանշանակ, եւ ես հույս ունեմ, որ հիմա այդ համագործակցությունը շարունակվի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Սիվիլենտի տաղավարում ես զրուցեցի Գաբրիել Բալայանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։